Մշակույթ, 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 ուր է մշակույթը մեր։ Մշակույթը որոշել է, որ կարա չկա։ Միջանկյալ տիկին Բուղայան, ասեմ, որ Երևան տիմ նոր օրենքով սահմանվում են նոր կառուցակարգեր, որոնք որ նույնիսկ եթե հուշարձանը, պատմամշակութային հուշարձանը պատկանում է մասնավորին, այդ պարագայում նույնպես Երևանի քաղաքապետարանը լիազորություններ է ունենալու, պարտավորեցնելու սեփականատիրոջը պահպանել հուշարձանը իր նախնական տեսքով եւ ձևով եւ համապատասխան արդեն օրենքի, այսինքն մենք ունենալու ենք որոշակի գործիքակազմ նմանատիպ դեպքերը շատ տենց կոշտ վերահսկելու եւ տուգանքները բավականին մեծ են լինելու այդ դեպքերի մասով։ Ու Կարմիր բլրի մասով, քանի որ կդժվարանամ հիմա հարցին արձագանքել, բայց Ժորժ ջան, մի հատ հասկանանք մեր մշակույթ ուր է գնացել, այսօր միջոցառում չունենք, ոնց որ բալետը մյուս ամիս է։ Ժորժ ջան, մի հատ կանչեք մեկն ու մեկը, ասենք երրորդ անգամ ասում եմ։ Տիկին Բուղայան, ուրիշ հարց ունեք, հեսա որ վերադառնան, գան դալիճ բան կանենք, անդրադառնանք հարցին։ Մանուկ Սուքիասյան։ Հələ մի հատ է դալիճ ումով կա ներս կանչեք, թող գան կանգնեն ստեղ։ Մանուկ Սուքիասյան։